Մերոնք գետեմ կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Այսպես հերթական ադրբեջանական սադրանքը մեր պատասխանը տեղի ունեցող, այսպես ասած, քաղաքապետարանի ընտրությունները մեր պահվածքն ու կեցվածքը։ Ուզում եմ անդրադառնալ 3 La Repubblica իտալական թերթին հարցազրույցեր Նիկոլ Փաշինյանի հետ։ Անկեղծ պիտի ասեմ, եզակի անգամներից մեկն էր, որ ես հավանեցի։ Ինչու։ Վերջապես Նիկոլ Փաշինյանը բոլոր կետերը դրեց իր տեղը։ Դա երկրի ղեկավարի ելույթ էր, դիվանագիտական ելույթ էր։ Հարցնողը գիտեր ինչ էր հարցնում, պատասխանողը հստակ պատասխանում էր։ Անկեղծություն էր Ռուսաստանի և աշխարհի հետ մեր հարաբերությունների հետ կապված։ Այո, մեկ անգամ պիտի այդպես ասվեր, որ Ռուսաստանը իր պարտականությունը չի կատարում։ Հապկը ինքը իրեն դուրս է դրել, այդպիսի կարույց լինելու մեր համար։ Ավելին, Նիկոլ Փաշինյանն ասաց, որ տարիներ շարունակ մենք մեր անվտանգության համակարգը ռուսական աբոզին ենք կապել, բայց այս պահին, ինքը իհարկե դա դիվանագիտորեն ասած, Ռուսաստանը կամ չի կարողանում, կամ չի ուզում ինչ-որտեղ, իր շահերն է սպասարկում։ Այո, մենք պիտի հասկանանք, խնդիրը, էլի եմ ասում, ռուսատյացության մեջ չէ։ Խնդիրը, թե վաղը որ գնա, ես տարիներ առաջ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո ասացի, 17 թվականին ռուսական կայսրությունը Վանից հանեց իր զորքերը։ Ասաց, մենք գնացինք տուն, այնտեղ մեր մոտ կռիվա։ Չեմ ուզում, պատկերացրեք, անգամ տողատակ չկա, Լենին պապը չէր ասել, չգիտեմ, Աթաթուրքին կամ թուրքերին, որ մենք գնանք, դուք կոտորեք, մենք այնպես կանենք, որ ռուսական զորքերը հանեն։ Այդ մասին չեմ ասում, համարենք դա էլ չի եղել, բայց ասացին, մեր երկրում խնդիր ունենք, մեր զորքերը գնում են։ Եվ Վանի ժողովուրդը, Հայաստանը, հայ ժողովուրդը մնաց թուրքական յաթաղանի դեմ մենակ։ Նրանց հետ, այսպես ասած, բաքմազը բաժանել ենք, կռիվը պատրաստ է, նրանք ու մենք միմյանց ատում ենք, ռուսներն էլ, որ մեր եղբայրներն են, հանգիստ խղճով թողեցին։ Եվ հերթական, այսպես ասած, արյունալբու հաշվեհարդարը մեր հետ։ Ահա, այսօր էլ կարող է նույնը լինել, ես դեռ 20 թվականին դա ասացի, այսօր էլ ռուսական սահմանապահները կարող են ասել, այն մենք գնում ենք, գործ ունենք, հա տողատակում Թուրքիի հետ կպայմանավորվեն, ինչ կանեն, դրա համար, ինչպես Նիկոլ Փաշինյանը, շատ կարևոր է, որ մեր հարևանների հետ մեր հարաբերությունները ճշտվեն և միջազգային երաշխիքներ տրվեն, բայց Նիկոլ Փաշինյանի 3-րդ ելույթը շատ ավելի ինքնավստահ էր։ Ուզում եմ հավատալ, որ Նիկոլ Փաշինյանը մեկ անգամ սխալվեց, հավատալով իր կամ մեր ունեցած զորած ուժի, ի նկատի ունեմ տեխնիկական այդ հնարավորությունների, որ Քոչարյանը, Սերժը, գեներալները կերել էին, հավատաց, որ չեն կերել, և արդյունքում մենք խնդիր ունեցանք։ Հիմա այս տարիներին, այսպես ասած, մեջքը շտկող պետության ղեկավարի խոսքեր և վստահություն կար, որ մենք այդ ասացի, ասում է, բերանունես ատամների տերդար, այսպիսի մի խոսքա, որ Նիկոլ Փաշինյանը այնինչ երեկ ասում էր, ինքը գիտեր, ինչ էր ասում և գիտեր դրա պատասխանը, վկան սոտքում ադրբեջանական դիրքերի իսպար վերացնելու փաստը, ու նաև այն, որ մեր արտադրության անօթաչունները, հայկական արտադրության լուծեցին թշնամու հարցը։ Մեծ ցավ է, կապ չունի, մենք 30 թշնամի ենք վերացրել, թե 50, թե 150։ Մեր 4 երեխան կամ մեր զոհված զինվորները այլևս հուշ են մնում, վերադարձ չկա։ Ցավակցում եմ բոլորի հարազատներին,
Բայց պետություն պահելու ձևը սա է։ Ցավոք սրտի։ Այլ խնդիր է, որ իշխանությունները այո պիտի կազմակերպեն, պիտի ճիշտ լինի բանակը, ծառայությունը, մենք աստիճանաբար կարծես թե դեպի դա ենք գնում։ Ահա այսպես Նիկոլ Փաշինյանի ելույթը ինձ դուր եկավ։ Որոշ, այսպես ասած, ուրը հայրենասերներ կարող են գոռալ, որ Սուրեն դու դավաճան ես, SSN ես, ժամանակը ցույց կտա։ Դավաճանությունը բոլոր նրանց երակներում է, ովքեր երեք կանգնած էին ու պղծում էին ազատության հրապարակը։ Թե մի երկու միամիտ, ես կարծում եմ անգամ այդ միամիտը չկա։ Մնացած ովքեր գալիս են Քոչյան Ռոբերտի, Սերժիկ Սարգսյանի, Էսիենի կողքին կանգնելու ազատության հրապարակում, գալիս են պղծելու ազատության հրապարակը։ Նրանք չգիտեն ազատությունն ինչ է։ Այն, որ սոտքում մեր արտադրության հայկական անոթացությունները հարց լուծեցին, այ պիտի Քոչյան Ռոբերտն ու Սերժ Սարգսյանը գետինը մտներ, այդ պլապուղիների են, որ ասում է, ոչ թե հետևորդները, մի անգամ իմ ընկեր Սամվել Բաբայանն ասեց, ասուրով պլապուղին ամենակարգի մարդկանցից մեկն է եղել, դրանք ինչ կապ ունեն պլապուղու հետ, համաձայն եմ, սա ընդամենը բառախաղ է պլապուղի, այդ թերմացքները, այդ տարի, մենք բոլորս գիտենք, տասնյակ մարդիկ, գիտնականներ, ովքեր առաջարկել են, որ նոր դար է, տեխնիկայի դար է, փոխվում է ժամանակը, մի կարող ենք անել վաղը, որ հարցակվեն, ինչ կանեք, Ռոբիկն ու Սերժիկը իրենց երեխեքի փորն են լցրել, սա է իրականությունը, եւ երեք կանգնած հայրենիք էին փրկում, գանք հայրենիքին, հայրենիքը այն Շիրազի ասածի պես Ղարաբաղը մորս կանչ է, բոլորիս մեծ, մեծ ցավ ունենք, անտանելի ցավ ունենք, մեր պարտությունը թշնամու ոտնձգությունները, բայց ինչպես ասում էր այդ նույն Շիրազը, կարծեմ, կամ երևի Սահակյանը, եթե սխալում եմ ինձ կներեք, գիտեք, քնում են գետերին ու քամին, սակայն չի քնում երբեք թշնամին։ Քոչարան Ռոբերտը, Սերժիկ Սարգսյանը եւ այն կուսակցությունը, ում անունը դաշնակցություն է, կամ ինչի անունը դաշնակցություն է, շարունակում են իրենց սև գործը։ Անգամ Արցախի սովահար ժողովրդի հաշվին։ Իրենք խնդիր են լուծում Արցախում, իշխանության խնդիր, եւ կարծես թե լուծեցին։ Էնպես չի, որ Արայիկը իրենից ինչ-որ բաներ ներկայացնում, բայց այդ ինչ-որ բանը փոխել ինչ-որ բանով, ինչպես ասում են, լացներս գալիս է, ումով են փոխում։ Մի կեղտամանը, մի ուրիշ կեղտամանով կներեք, ես համարեք մեղմ եմ ասում, դաշնակցական ազգային, ամենափոքր չեղած ֆրակցիա, ինչ որ մեկին բերեցին դաշնակցության, ներկայ դրեցին ազգային ժողովի նահանգա, Էֆենդի Սերժիկ Սարգսյանի զինակցին կամ գաղափարակցին բերեցին, ուզում են դնեն նախագահ Արցախում, եւ դա ռուսական էլի քաղաքականության արդյունքն է, ինչու ձեզ բացատրեմ, երբ նախագահական ընտրություններ էր Արցախում եւ Սամվել Բաբայանը լիարժեք հնարավորություններ հանկարծ պատրեց, որ Սամվել Բաբայանը Արցախի քաղաքացի չէ, դուք հասկանում եք ինչ հետ գործում եք, եւ դա ռուսների պահանջն էր, իշխանություններին ոչ մի բան չէր այդ դատարաններով որոշում կայացնել, որ ես ինչ հիմարություն եք ասում, ինչի մասին է խոսքը, բայց ռուսներին պետք էր Արայիկը, հիմա ռուսներին պետք է Չարայիկը, եւ այսպես շարունակ։ Սա է, որ ռուսական կայսրությունը իրականացնում է իր, այսպես ասած, զինակիցների, իր դաշնակիցների հետ, որպես իր վասալների, իրենք որոշել են, ընդեղ իրենց տրվող է պետք, ով կարող է տրվել, իհարկե դաշնակցության ներկայացուցիչը, իհարկե Սերժիկ Սարգսյանի ներկայացուցիչը, Ռոբիկի ներկայացուցիչը, Արցախում այդ իմաստով, եթե իրենք իրենց թափ չտան իրականում, եթե ազգային ժողովն էլ ընդունի ու հաստատի այն թեկնածուները, որոնց Սերժենտ ու Ռոբեն ջանքերով պիտի մնան այդ երկրում ղեկավար, ուրեմն վատ է, անչափ վատ է, բայց իրենք են որոշում ինչ անեն։ Տարիներ շարունակ մենք մեկ բռունց տարած փորձել ենք ամեն ինչ անտեսելով պաշտպանել Արցախը, քանզի Արցախը այո մորս կանչն է մեր բոլորի, բայց արի տես, որ
իմ ու քուարեցին, Արցախցու ու Երևանցու արեցին, թքած ունեցան Արցախցի ծնունդով Արցախցիները հոշոտեցին Արցախը, եթե այս ամենը Արցախում չեն տեսնում, ելքերը իրենք պիտի որոշեն, ես մեկ անգամ եմ ասել, ձեր միջի տղին, եթե դուք հոշոտում եք, սպանում եք, մնալու եք, չտղեքի հույսին, ինչ կտա դա ձեզ, ինքներդ որոշեք, այդ ձեզ որ ասում եմ, չեմ անջատում, այդ մեր դառն իրականությունն է, երբ մենք տարիներով լռեցինք, ես մեկ անգամ եմ ասել, լավ ասենք, թե ասում ենք, Ղարաբաղցի էր Քոչարյանը, այն մյուսը հո Ղարաբաղցի չէր, որ Երևանում էր ապրում, չէ, Ղարաբաղցին ու Սիսիանցին կապ չունի, կապ ունի մեր մոտեցումը, մեր պահի տակ փող բռնելու մարմաջը, մեր երկիրը չսիրելու փաստը, չսիրեցինք և ստացանք այն ինչ ստացանք, և այդ երկու ծաղրացուն են երրորդ կուսակցության հետ, երբ կարես են կանգնում հրապարակում և մտահոգված են Արցախի ճակատագրով, մի օր վստահ եմ, ասում է գետին է կպատրվի, մեջ է կնգնեն, այս աստիճանի ստախոսություն չի լինում, մի անտեր այդ իշխան Սաղաթելյանն էլ ասում է Նիկոլ Փաշինյանին, եկ ուղարկեք գրողի տոցը, ուրեմն ինչ որ բաներ խոսեց, վերջում ասում է գրողի տոցը, գոնե հարցրու որ գրողի, այ տղա, այ իշխան, իշխան գրողի տոցը, Նիկոլ Փաշինյանին գրողի տոցը մենք կարող ենք ուղարկել, հայ ժողովուրդը, դուք հայ ժողովուրդ չեք, անգամ մասնիկ չեք, Քոչարյանի Սերժի ձեր գեները ստուգել է պետք, ստուգել է պետք, և իբր իշխան Սաղաթելյանը, ելույթը ես այդպես ստացվեց մի պահ լսեցի, ասում եմ մենք էլ ենք իհարկե սխալներ այլ, բայց Արցախը պիտի փրկեք, դուք սխալ չեք արել, դուք հանցանք եք գործել, դուք երկիրն եք ապականել, դուք զինվորին եք ապականել, դուք ճշմարտությունն եք խեղաթյուրել, դուք բարոյազրկել եք մարդուն, դուք ուսուցչին կեղծիք անել եք տվել, ոնց որ մարդը իր մորը պոռնկության տանի, կամ իր կնոջը, այդ արժեքն է ունեցել ուսուցիչը հայ մարդու, հայ ժողովրդի ու հայ իրականության համար, դուք այս ամենն արել եք, այսօր ասում եք սխալվել ենք, պիտի ինքնասպան լինեք, սատկեք, մենք էլ որոշենք, լավ այսքան խիղճներ ուրեմն չտարավ, սատկացրին իրենք իրենց, ինք զինքը սատակեք, սա է, որ դուք չեք անում, սխալվել ենք, բայց Նիկոլին գրողի տոցն են խրկել, այդ դուք ով եք, որ մարդ խրկեք գրողի տոցը, գրողը տանի, ինչև է, այս ամենով հանդերձ հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանի տեղակալ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ընկած իր նախկին հանցանքները մաքրելու ճանապարհին դեռ շարունակում է մարդկանց նեղություն տալ, ի դեպ Նիկոլ Փաշինյանի տեղակալ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը Ռոբերտ Քոչարյանի բանկիրն է եղել, և այն թվականին, երբ մարդկանց խաբել են, ինքը եղել է այդ բանկի կառավարիչը, ավելին Նիկոլ Փաշինյանի օրոք աշխատող հարկայինը, երբ բողոք է եղել, որ մի քանի հարյուր աշխատակցի Մհեր Գրիգորյանը, այսինքն բանկը չի տալիս գումարները, հարկայինը գնացել է ճշտել, որ դա այդպես է, այդ 1 միլիարդ չգիտեմ քանի 100 միլիոնի իր բաժին 300 միլիոն հարկը վերցրել է, այդ մարդիկ դեռ այդ փոխադրումը չեն ստացել, Նիկոլ Փաշինյան, չգիտեմ, լաս դիմեմ, թե ծիծաղեմ ձեր ունեցածի վրա, ձեր այդ մոտեցումների վրա, այն ինչ ունեք ձեր կողքը, մի օր թաքուն ծագիլտին, տենամ ինչ եք անելու, ինչև է, այդ էլ այդպես այս կալով հանդերձ վճռաբեք դատարանի որոշումը իրականություն չի դարձնում Հայաստանի Հանրապետության ինչ-որ մի փոքրիկ ուղագիկ կադաստրի կոմիտե անբամբ, արդյունքում այդ որոշումը անբեկայելի է, պետությունը պիտի փողը տա, բայց փոխարենը Մհեր Գրիգորյանը չի տուժի, մի խոսքով ես էլ էսպես չմորանամ, քանի դեռ դուք չեք աշխատացրել են մեխանիզմները, որ պարտավոր եք աշխատացնել, ձեր արած լավ գործերի հետ ես էլ պիտի ասվի և նմանատիպ բաները, ու ձեր դուրը գա, թե չգա։ Ընտրություններին քաղաքապետարանի մեծ հաշվով չեմ ուզում դեռ ես պահին անդրադառնալ, ես առանձին անդրադարձ կանեմ
Դեր թող խոսեն, տեսնենք ով ինչ է ասում եւ ով ինչպես է իրեն դրսեւորում։ Այնտեղ մեծ հաշվով ժողովրդական խոսքը ասում է, վարես մշահոտ չի գա շատ շատերից։ Այս իրականությունն ունենք, բայց բոլորը խոսում են քաղաքից, քաղաքը ստեղծենք, սարքենք։ Դուք ինչ գիտեք քաղաքն ինչ է։ Ձեր քաղաքը ձեր տերերն են։ Ռսի սապոգն է մեկի համար, մյուսի համար Ռոբի սապոգն է, մյուսի համար Սերժի դերին ներքնաշորն է, այն որ Բադեն-Բադենում դեղնած տրոսիկով լողանում էր, եւ այսպես շարունակ։ Դուք ինչ կապ ունեք Երևանի հետ, ձեզանից 90%, իրոք մտածում եք այս ժողովուրդը, այս երևանցիք փափախով քուրդ են դարձել։ Մենք լավ գիտենք։ Ինչևէ, առայժմ այսքանը, այս պահին կհանդիպենք, լավ կա։